Շնորհակալ եմ հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, 2020 թվականի պետական բյուջեի մասին առաջին քննարկումները տեղի են ունեցել դեռևս 2017 թվականին։ Ուզում եմ ուղղակի մի փոքր անդրադառնալ բյուջետային գործընթացի տրամաբանությանը մինչ կոնկրետ հաշվետվության ներկայացումը եւ այդ տեսանկյունից կարեւոր է բյուջետային գործընթացին մի փոքր մանրամասնելը։ Ուզում եմ հիշեցնել, որ խոսքը վերաբերում է միջնաժամկետ ծախսերի ծրագրի, որը եռամյա ժամանակահատվածի վերաբերող ծրագիր է եւ ծածկում է եռամյա ժամանակահատվածի համար ոչ միայն ծախսային մասը, ինչպես անվանումից է կարելի եզրակացնել, այլ ամբողջ շրջանակը, մակրոտնտեսական կանխատեսումների հիման վրա մակրոշրջանակը եւ դրանից բխող նաեւ բյուջետային շրջանակը։ Հաջորդիվ արդեն 2019-21 թվականի միջնաժամկետ ծախսերի ծրագրի համատեքստում է անդրադարձ կատարվել 2020 թվականին եւ ի վերջո 2020-22 թվականի միջնաժամկետ ծախսերի ծրագրի շրջանակում նախատեսվել է 2020 թվականի նախնական բյուջեն ի տարբերություն հաջորդ երկու տարիների համար նախատեսված շրջանակների, որոնք իրենցից ներկայացրել են ըստ էության շրջանակներ կամ ուրվագծեր հաջորդ տարիների համար։ Այս տրամաբանությունն է ընկած բյուջետային գործընթացի հիմքում եւ վերջնականացվել է 2020 թվականի բյուջեի նախագիծը արդեն աշնանը 2019 թվականի, երբ ինչպես հայտնի է դեռևս որևէ կանխատեսում կամ քննարկում չէր կարող լինել այն ցնցումների առնչությամբ, որոնք արձանագրվեցին ամբողջ աշխարհում արդեն 2020 թվականի սկզբից սկսած։ Սա թերևս 2020 թվականի առանձնահատկություններից կարելի է համարել եւ եթե համաշխարհային զարգացումների տեսակետից դիտարկենք հենց դա որպես խոշոր ցնցում, ապա լոկալ տեսակետից մեր ազգային ցնցումը արդեն սեպտեմբերի վերջին տեղի ունեցած ռազմական գործողությունների էսկալացիան էր, պատերազմական գործողությունները, որոնք չէին կարող իրենց ազդեցությունը չունենալ 2020 թվականի բյուջեի կատարման ինչպես ընթացքի, այնպես էլ արդյունքների վրա։ Այդուհանդերձ ամբողջ այս ընթացքում պետք է արձանագրել, որ մեզ հաջողվել է ինստիտուցիոնալ առումով պահպանել բյուջետային գործընթացի տրամաբանությունը եւ մենք չենք ունեցել գործնականում որևէ չիրականացրած աշխատանք, որը կապված կլիներ բյուջեի հետ, ինչը չափազանց կարեւոր է, որովհետեւ ինչպես արդեն պարոն Գրիգորյանը նշեց, մակրոտնտեսական կայունությունը եւ կայուն միջավայրը այլընտրանք չունեն որպես զարգացման նախադրյալներ որևէ իրավիճակում, լինի դա ցնցումային, շոկային, թե բնականon իրավիճակում։ Վերադառնալով 2020 թվականի միջավայրին, երբ 2020 թվականի համար կանխատեսումներ էին կատարվում արդեն 2019-ի վերջին, պետք է նշել, որ 2019-ը գնահատվել է որպես վերելքի տարի տնտեսական իմաստով, հետևաբար տրամաբանությունը 2020 թվականի կանխատեսումների հենց դրա վրա էլ խարսխված էր։ Եվ 2019 թվականի հաշվետվությունը ներկայացնելիս, ինչպես նաև տարբեր այլ առիթներով բազմիցս անդրադարձ է արվել, թե ինչ փոփոխությունների են ենթարկվել ծախսային քաղաքականությունները եւ ընդհանրապես քաղաքականությունները ոլորտներում, որոնք իրենց դրական արդյունքը չէին կարող չտալ բնականon իրավիճակում զարգացման նույն տեմպը շարունակելու դեպքում։ Բայց ավաղ, ինչպես արդեն ասացի, 2020 թվականը ցնցվեց համավարակով պայմանավորված եւ դա թողեց իր դրոշմը։ Հիմա փորձենք նաեւ ժամանակագրությունը վերականգնել, ըստ այդմ մենք, ինչպես արդեն ասացի, տարեվերջին 2019 թվականի ունեցանք բյուջեի օրենքի հաստատում, որին հաջորդեց ազգային ժողով արդեն ապրիլին ներկայացված բյուջեում առաջին փոփոխության նախագիծը եւ այնուհետեւ միջնաժամկետ ծախսերի ծրագիր հաստատվեց կառավարության կողմից, որը նույնպես ներկայացվեց ազգային ժողովին եւ արդեն աշնանը հոկտեմբերին հերթական փոփոխության նախագիծը ներկայացվեց բյուջեում ազգային ժողովի քննարկմանը, որով մենք ըստ էության ավարտեցինք 2020 թվականի օրենքով բյուջեում փոփոխությունների փուլը։ Բայց ամբողջ տարվա ընթացքում մենք որպեսզի կարողանանք համարժեք արձագանքել ստեղծված իրավիճակին, նաև անհրաժեշտություն ենք ունեցել կառավարությանը վերապահված լիազորությունների շրջանակում մշտապես անդրադառնալ առաջնահերթությունների վերանայմանը եւ ըստ այդմ
փոփոխությունների իրականացմանը բյուջեում, որոնք չեն պահանջել օրենսդրական վերանայումներ։ Վերադառնալով հաշվետվության օրենսդրական պահանջներին կուզենայի նշել, որ գործող կարգավորումներով նախատեսված է, որ հաշվետվությունը պետք է պարունակի տեղեկություններ, ինչպես հաշվետու տարվա ծրագրային եւ փաստացի ցուցանիշների համեմատության վերաբերյալ, այնպես էլ հաշվետու տարվա փաստացի ցուցանիշների համեմատության վերաբերյալ նախորդ տարվա փաստացի ցուցանիշների նկատմամբ, ընդ որում խոսքը վերաբերում է պետական բյուջեի եկամուտների, ծախսերի եւ պակասուրդի ֆինանսավորման աղբյուրներին ամբողջությամբ։ Հաշվետվությունը պետք է պարունակի տեղեկատվություն պետական պարտքի վերաբերյալ եւ Նաև հաշվի առնելով, որ 2019 թվականից ներդրվել է ծրագրային բյուջետավորման համակարգը, պետք է պարունակի նաև ոչ ֆինանսական արդյունքային ցուցանիշների վերաբերյալ տեղեկատվություն։ Այս ամենից բացի կառավարությունը նպատակահարմար է գտել եւ հաշվետվության փաստաթղթի մեջ ներառել է նաև բազմաթիվ եւ բազմաբնույթ տեղեկանքներ, որոնք ենթադրաբար փաստաթուղթը դարձրել են ավելի լիարժեք եւ հնարավորություն են ընձեռում ամբողջությամբ պատկերացնել այն միջավայրը եւ իրավիճակը, որտեղ տեղի է ունեցել բյուջեի կատարման գործընթացը եւ որտեղ արձանագրվել են այն արդյունքները, որոնք արձանագրվել են։ Ըստ այդմ, եթե անդրադառնանք արդեն բյուջեի ծրագրային հենքին, ապա պարզ էր, որ կառավարության ծրագրային դրույթներից բխող փաստաթղթի մասին պետք է խոսք գնար, որտեղ կարևորագույն խնդիր է նվազագույնի հասցնել այն խզումը, որը կարող է լինել տարբեր փաստաթղթերի, ռազմավարական փաստաթղթերի միջև եւ այդ տրամաբանությամբ էլ հենց կառուցվել էր 2020 թվականի բյուջեի 2020 թվականի բյուջեն։ Սակայն տարվա ընթացքում տեղի ունեցած զարգացումները պարտադիր դարձրեցին լրացուցիչ բարդություններ առաջացրած համավարակով եւ ռազմական գործողություններով պայմանավորված ծրագրային դրույթների իրականացմանը զուգահեռ նաեւ հակաճգնաժամային միջոցառումներ իրականացնելու անհրաժեշտությունը եւ ըստ այդմ, ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, նաեւ անհրաժեշտություն է առաջացել վերանայել առաջնահերթությունները տարվա ընթացքում, որին դուք ամբողջությամբ արգելի գործընկերներ այն մասով, որքանով որ օրենսդրական փոփոխություններով են դրանք կատարվել, մասնակից եք եղել, իսկ մնացած մասը տեղի է ունեցել ավելի քան հրապարակային, թափանցիկ եւ կառավարության որոշումներով։ Եթե վերադառնանք հարկաբյուջետային հենքին պետական բյուջեի, ապա ակնհայտ է, որ այն կանխատեսումները, որոնց հիման վրա ծրագրվել էր 2020 թվականի բյուջեն, կատարված էին բնականոն իրավիճակի համար նախատեսված մեթոդաբանության տրամաբանությամբ եւ դժվար կլինի պնդել, որ այդ տրամաբանությամբ որոշակիության կոնկրետ աստիճան ունեցող կանխատեսումների հիման վրա բնականոն իրավիճակի համար նախագծված հարկաբյուջետային քաղաքականությունը կարող էր նաեւ հավասարապես եւ արդյունավետության նույն աստիճանով կիրառելի լինել բացառիկ ճանաչված ցնցումային իրավիճակում։ Ինչպես աշխարհի բոլոր երկրները, այնպես էլ Հայաստանը տարվա ընթացքում վերանայեց նաև հարկաբյուջետային քաղաքականությունը, այն համապատասխանացնելով տնտեսական անկման ժամանակահատվածին։ Ընդհանրապես ընդունված է հարկաբյուջետային քաղաքականությանը վերաբերվել այնպես, որ այն պետք է ունենա հակապարբերաշրջանային բնույթ, ինչը այլ կերպ նշանակում է, որ տնտեսության վերելքի ժամանակային պետք է լինի զսպող, կուտակելով դիմադրողականության պաշարներ, որպեսզի կարողանա դիմակայել անկման ժամանակաշրջաններին, ինչը, ինչպես ցույց է տալիս մարդկության պատմությունը, անխուսափելիորեն վերածվել է ընդամենը ժամանակի հարցի։ Իսկ անկման ժամանակ ընդհակառակը հարկաբյուջետային քաղաքականությունը ենթադրվում է, որ պետք է լինի խթանող եւ ի հաշիվ կուտակած դիմադրողականության պաշարների միջոցներ ձեռնարկի, ծառայի, մեղմելու ցնցումների բացասական ազդեցությունները։ Այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ հենց այդպիսի պաշարով է Հայաստանի Հանրապետությունը մտել 2020 թվական, ինչը եղել է, ինչպես արդեն քիչ առաջ նշեցի, 2019 թվականի վերելքի արդյունք։ Դա կարելի է տեսնել ինչպես արձանագրված ցուցանիշներից տնտեսական աճ, պետական պարտք, տնտեսական աճի 7.6% իրական մակարդակ, աշխարհի 2.9% աճի պայմաններում, պետական պարտքի 50% հնարաբերակցությունից ցածր շեմ եւ այսպես այս թվարկումը կարելի է շարունակել։ Պետք է նաեւ
Նշել, որ մեր երկրում 2017 թվականից դեռևս գործում է օրենքով հարկաբյուջետային կանոնների համակարգ, որը մեր իսկ կուտակած փորձի, ինչպես նաև աշխարհի լավագույն փորձի համադրման արդյունքում ներդրվել է մեր երկրում եւ այն տարբերվում է մինչ այդ գործող կանոնների տրամաբանությունից հենց իր ճկունությամբ, որտեղ մինչ այդ գործող կանոնների տրամաբանության մեջ եթե մենք լինեինք, մենք մեծ սահմանափակումներ կունենայինք եւ շատ կաշկանդված կլինեինք այդ կանոններով հարկաբյուջետային քաղաքականությունը համարժեք դարձնելու ուղղությամբ։ Իսկ գործող հարկաբյուջետային կանոնները ճիշտ հակառակը հնարավորություն են տվել ճանաչել 2020 թվականը բացառիկ եւ այդ տրամաբանությամբ կիրառել դրա համար նախատեսված կանոնների բազմությունը։ Հարկաբյուջետային քաղաքականությունը նաև ինչպես բոլոր երկրներում, այնպես էլ Հայաստանում ունի առաքելություն ճգնաժամի ժամանակ ծառայել, ինչպես արդեն ասացի, բացասական ազդեցության մեղմանը, իսկ դա հնարավոր է հակաճգնաժամային միջոցառումների իրականացմամբ։ Տարվա ընթացքում նախագծվել եւ իրականացվել են մեր պատկերացմամբ թիրախային եւ հասցեավորված հակաճգնաժամային միջոցառումներ, որոնք միշտ չի, որ դրանց նախագծման եւ իրականացման փուլում միանշանակորեն են ընդունվել, բայց այդուհանդերձ, ինչպես ցույց տվեց փորձը, մեզ ենթադրաբար հաջողվել է մեր ունեցած հնարավորությունները օգտագործել բավարար արդյունավետությամբ եւ հնարավորինս մեղմել սպասվող բացասական ազդեցությունը, ընդ որում այդ նույն ժամանակ համադրելի մնալով մեր երկրի ցուցանիշներին համադրելի ցուցանիշներ ունեցող երկրների վարքագծին։ Հարկ է նաև նշել, որ այդ նույն հակաճգնաժամային միջոցառումները չնայած իրենց բնույթին մշտապես նախագծվել են այն տրամաբանությամբ, որպեսզի դրանք ոչ թե հակադրության մեջ մտնեն կառավարության ծրագրային դրույթներով նախանշված ոլորտային քաղաքականությունների ուղղություններին, այլ ընդհակառակը նպաստեն ոլորտային քաղաքականությունների ուղղություններով նախանշված թիրախներին մոտենալուն եւ այդ տեսակետից մենք կարծում ենք, որ շատ շեղումներ ոչ միայն չեն առաջացել ոլորտային քաղաքականությունների մասով, հնարավոր է, որ նախանշված թիրախները ծրագրում ժամկետի եւ ծավալների իմաստով հետաձգված լինեն, բայց այնուամենայնիվ ուղղության իմաստով այս հակաճգնաժամային միջոցառումները ունեցել են մեր պատկերացմամբ դրական ազդեցություն այդ նույն թիրախներին հասնելու համար։ Ընդունված են նաև հարկաբյուջետային ազդեցությունը գնահատել հենց հարկաբյուջետային ազդակ հասկացությամբ եւ ըստ այդմ 2020 թվականին մոտարապես 2.5 անգամ ավելի մեծ հարկաբյուջետային դրական ընդլայնող ազդեցություն է ունեցել մեր վարած քաղաքականությունը, քան ի սկզբանե ծրագրված էր, կազմելով 5։ Նաև պետք է նկատել, որ այս ամենը չէր կարող գին չունենալ, որը պետք է վճարվի եւ գինը ըստ էության պետական պարտքի փոփոխություններ, կրկին քիչ առաջ պարոն Գրիգորյանը անդրադարձավ այս հարցին, շատ քննարկված հարց է, այդուհանդերձ կարծում եմ, որ մենք պետք է օբյեկտիվ փորձենք գնահատել իրավիճակը եւ գնահատենք ինչպես մեր երկրի նախորդ ժամանակահատվածի պատմության համատեքստում, այնպես էլ ամբողջ աշխարհի երկրների համաշխարհային պատմության համատեքստում։ Եվ այդ տեսանկյունից պետք է արձանագրել, որ կրկին մեր պատկերացմամբ մեզ հաջողվել է վճարել համեմատաբար համարժեք գին նախանշված արդյունքներին հասնելու համար։ Ինչպես արդեն առիթ եղել է անդրադառնալ այդ հարցին, 63.5% է կազմել կառավարության պարտք հնարաբերակցությունը, շուրջ 5% է եղել պետական բյուջեի դեֆիցիտը, որը տրամաբանական է հարկաբյուջետային վերանայված քաղաքականության համատեքստում եւ այլընտրանք քան պարտքի կանխատեսվածից ավելի ներգրավումներ այսպիսի հարկաբյուջետային քաղաքականություն իրականացնելու համար պարզապես չկա։ Այստեղ կրկին անդրադառնալով հարկաբյուջետային կանոններին ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ տրամաբանությունը կանոնների պարտադրում է կառավարությանը ներկայացնել 5 տարվա հորիզոնում պետական ներողություն կառավարության պարտք հնարաբերակցության 60% համարվող սահմանային շեմից իջեցման ռազմավարական ծրագիր։ Այդ ուղղությամբ աշխատանքները ներկայում ընթացքի մեջ են եւ մենք միջնաժամկետ ծախսերի ծրագրին զուգահեռ նաեւ
կներկայացնենք հնգամյա ժամանակահատվածում կառավարության բարդ համախառն ներքին արդյունք հարաբերակցության ծրագրի սահմանային շեմից նվազեցման մեր պատկերացումները։ Եթե փորձենք ամփոփել այս մասը ընդհանուր իրավիճակի նկարագրության, ապա կարող ենք արձանագրել ներողություն, որ հաշվետու տարվա արդյունքում ապահովվել է կայունությունը, հարկաբյուջետային եւ դրամավարկային քաղաքականությունների ինստիտուցիոնալ մոտեցումների կիրառմամբ։ Ամբողջ տարվա ընթացքում կոորդինացիայի բարձր աստիճանով հավասարակշռված վերանայումներ են կատարվել ինչպես հարկաբյուջետային, այնպես էլ դրամավարկային քաղաքականություններում։ Համարժեք հակաճգնաժամային միջոցառումներ են իրականացվել եւ արդյունքում, ինչպես արդեն նշեցի, հաջողվել է ապահովել եւ բացական ազդեցության հնարավորինս մեղմումը եւ մակրոտեսական կայունությունը, որը որևէ այլընտրանք չունի հետագա զարգացման տեսակետից։ Այժմ ձեր թույլտվությամբ նաեւ կփորձեմ ներկայացնել այն հիմնական տնտեսական ցուցանիշները, որոնցով բնութագրվել է 2020 թվականի միջավայրը եւ դրանց վրա առանձնապես շատ չսևեռվելով այն պատճառով, որ բազմից մինչ այժմ առիթ եղել է անդրադառնալ այդ հարցերին եւ մանրամասնել, տեսակետները բնականաբար տարբեր են, միշտ մենք ավելի շատ ենք քննադատաբար մոտենում մեզ այն տրամաբանությամբ, որ միգուցե հնարավոր էր նաեւ անել ավելին, ավելի պակաս վատսական ազդեցություններ կրելու համար, բայց այդուհանդերձ արձանագրված է այն, ինչ որ արձանագրված է։ Եվ ըստ այդմ, եթե համաշխարհային տնտեսության զարգացումները դուք տեսնում եք այս պատկերում, այսպիսիք են, ընդհանուր առմամբ նաև ներկայացված է գործընկեր երկրների եւ միությունների տնտեսական զարգացումները, ապա Հայաստանում արձանագրվել է 7.6% անկում եւ 2020 թվականի 3.3% անկման պայմաններում համաշխարհային տնտեսության։ Ինչպես արդեն առիթ եղել է բազմիցս անդրադառնալ այդ հարցին տարբեր ձևաչափերով, 2020 թվականը ի տարբերություն նախորդ համեմատաբար կայուն եւ բնականon զարգացման տարիների առանձնացել է նրանով, որ տարվա ընթացքում պարբերաբար տեղի ունեցած վերանայումները համաշխարհային տնտեսական զարգացումների ունեցել են անորոշության մեծ աստիճանի ծանրաբեռնվածություն եւ դրանով պայմանավորված դրանք եղել են ինչպես դեպի ներքև ռիսկեր պարունակող, այնպես էլ որոշ դեպքերում նաեւ վերանայվել են մինչ այդ համեմատաբար վատատեսական կանխատեսումները։ Այստեղ ներկայացված է տարբեր ժամանակահատվածներում 19 թվականի հոկտեմբերից սկսած մինչև 20-ի հունիսը կատարված վերանայումների արդյունքները համաշխարհային տնտեսության, Միացյալ Նահանգների, Եվրագոտու, Չինաստանի եւ մեր գործընկեր Ռուսաստանի Դաշնության տնտեսությունների առնչությամբ։ Եվ ինչպես արդեն ասացի, դրանք տարբեր են, ամբողջ տարվա ընթացքում այդ վերանայումները կրել են անորոշության մեծ աստիճանի հետևանքները։ Եթե ուշադրություն դարձնենք, ապա պետական բյուջեի պակասությունը եւ կառավարության պարտքը կրկին Հայաստանի համար չի ունեցել բացառիկ զարգացում, աշխարհի բոլոր երկրները գործնականում ունեցել են համանման իրավիճակ։ Ընդ որում զարգացող երկրների շարքին դասվող Հայաստանի համար նույն շարքում գտնվող երկրների հետ համադրելի զարգացումներ են եղել ինչպես պետական բյուջեի պակասուրդի, այնպես էլ կառավարության պարտքի առումով։ Եվ ճիշտ հակառակը զարգացած երկրների դեպքում, ինչպիսին մենք ձգտում ենք լինել, բայց առայժմ չենք դասակարգվում նրանց շարքին, տարբերվում են բնականաբար եւ շատ հաճախ համեմատությունները կատարվում են հենց զարգացած երկրների հետ, որոնք արդեն իրենց մեջ պարունակում են անհամադրելիության բավարար աստիճան։ Այստեղ ներկայացված է պակասուրդի եւ կառավարության պարտքի վարկագիծը եւ ըստ այդմ, ինչպես արդեն ասացի, զարգացող երկրների հետ համադրելի դրսևորում է արձանագրվել նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Ըստ ոլորտների ձեր թույլտվությամբ հաշվի առնելով կրկին, որ բազմից առիթ եղել է դրանց մանրամասնել,
այդ աշճանի մանրամասնումից ձեռնպահ կմնամ, իսկ եթե դիտարկելու լինենք պահանջարկի տեսակետից, ապա ակնհայտ է, որ այս բացասական ազդեցությունները չէին կարող չանդրադառնալ նաև այս ցուցանիշների վրա եւ սպառման նվազումը 10.2% է կազմել, հիմնական միջոցներում համախառն կուտակումը նվազել է 8.6%-ով, արտահանումը 31.4%, ներմուծումը 32.1%-ով։ Տարվա ընթացքում, ինչպես արդեն նշեցի, տնտեսական աճի կանխատեսումները վերանայվել են դեպի ներքև։ Մենք 2021 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ առիթ ունեցանք ներկայացնել վերջնական սպասումները 2020 թվականի հետ կապված եւ ըստ այդմ կանխատեսում էր, որ անկումը կլինի 7.9%, փաստացի արձանագրվել է 7.6%։ Անվանական արտահայտությամբ համախառն ներքին արդյունքը կազմել է 6 տրիլիոն շուրջ 184 միլիարդ դրամ։ Միջին գնաճը հաշվետու տարվա ընթացքում կազմել է 1.2%, դեֆլյատորը 1.9%։ Եթե աշխատանքի շուկայում զարգացումներին անդրադառնանք, ապա միջին ամսական աշխատավարձը կազմել է 189.716 դրամ, ընդ որում պետական հատվածում 170.264 դրամ, իսկ մասնավոր հատվածում 198.964 դրամ։ Ընթացիկ հաշվի պակասուրդը այս իրավիճակում քիչ առաջ ներկայացրած ցուցանիշները հաշվի առնելով բարելավվել է, կազմելով հնայի 3.1%-ը, ի հաշիվ ներմուծման ավելի առաջանցիկ կրճատման, քան արտահանման։ Պետական բյուջեի հարկային եկամուտների եւ ծախսերի մակարդակներին եթե անդրադառնանք համախառն ներքին արդյունքում, ապա 22.4% են կազմել պետական բյուջեի հարկային եկամուտները, ընթացիկ ծախսերը 27%, իսկ կապիտալ ծախսերը շուրջ 3.7%։ Չէի ուզենա մանրամասնել նաև հարկաբյուջետային կարգավորումների շրջանակում իրականացված հակաճգնաժամային միջոցառումների մանրամասները հաշվի առնելով, որ դրանք տարբեր առիթներով քննարկվել են, ինչպես ծրագրի հաշվետվության ժամանակ են մանրամասնվել, նկատում եմ կառավարության ծրագրի կատարման հաշվետվության ժամանակ, այնպես էլ այլ ձևաչափերով։ Եթե ուղղակի մի քանի հիմնական ցուցանիշ ներկայացնենք պետական բյուջեի, ապա եկամուտների համար մենք ունեցել ենք փաստացի 1 տրիլիոն 561 միլիարդ դրամ, մակարդակ ծախսերի համար 1 տրիլիոն 895 միլիարդ դրամ եւ արձանագրվել է 334 միլիարդ դրամ պակասուրդ։ Երկու ցուցանիշ կուզենայի ներկայացնել, համավարակով պայմանավորված ծախսերը կազմել են շուրջ 75.3 միլիարդ դրամ, իսկ ռազմական դրությամբ պայմանավորված ծախսերը շուրջ 124 միլիարդ դրամ։ Առաջ։ Մի քիչ էլ։ Միատել։ Սրանք են այդ ցուցանիշները, որոնք քիչ առաջ ներկայացրեցի։ Հատկանշական է, որ հարկային եկամուտների եւ հնայի հարաբերակցությունը բարելավվել է 0.1%-ային կետով, որը այլ հավասար պայմաններում դժվար սպասվող արդյունք էր, բայց այդուհանդերձ մենք ունեցել ենք այդ արձանագրումը, ընդհանուր առմամբ հարկային եկամուտների անվանական արտահայտությամբ մեծությունը կազմել է 1 տրիլիոն 385 միլիարդ դրամ։ Ձեռնպահ մնամ ձեր թույլտվությամբ բյուջեի եկամուտների ըստ եկամտատեսակների անդրադառնալուց հաշվի առնելով, որ վաղը ենթադրվում է նաև համատեղ այլ հանձնաժողովի նիստում քննարկել եկամուտների քաղաքականությունը եւ արձանագրված ցուցանիշները եկամուտների հետ կապված։ Եթե պետական բյուջեի ծախսերին անդրադառնանք, ապա ինչպես արդեն քիչ առաջ ասացի,
ընդհանուր առմամբ ծախսերը կազմել են 1 տրիլիոն 895 միլիարդ դրամ, որից շուրջ 226 միլիարդ դրամը կամ 12% գրեթե կապիտալ բնույթի ծախսերն են եղել։ Իսկ մնացածը ընթացիկ ծախսերը։ Կրկին ընդհանրապես մի ցուցանիշ ներկայացնեմ, հիմնական ուղղությունը ծախսերի այդուհանդերձ սոցիալական բնույթի է եղել, շուրջ 560 միլիարդ դրամ օգտագործվել է կենսաթոշակների եւ նպաստների ֆինանսավորման համար, որը կազմել է ընդհանուր ծախսերի շուրջ 29.5%-ը։ Եվ վերջում ուղղակի պետական պարտքի մի քանի հիմնական ցուցանիշ ներկայացնեմ, 7 միլիարդ 968 միլիոն ԱՄՆ դոլար է կազմել պետական պարտքի մակարդակը, որից 7 միլիարդ 509 միլիոն ԱՄՆ դոլարը կառավարության պարտքի, իսկ մնացածը կենտրոնական բանկի, ընդ որում կառավարության պարտքի մեջ արտաքին պարտքի մասնաբաժինը կազմել է 5 միլիարդ 593 միլիոն դոլար, իսկ ներքին պարտքինը 1 միլիարդ 915 միլիոն ԱՄՆ դոլար։ Բնականաբար փաստաթղթում նաև մանրամասն ներկայացված է պարտքի կառուցվածքը բոլոր իմաստներով, բոլոր ուղղություններով, ինչպես նաև ներկայացված է այն թիրախային ցուցանիշները, որոնց ենթադրվում է, որ պարտքը բնութագրող ցուցանիշները պետք է բավարարեն, բացի այդ նաև ներկայացված է այն հիմնական գնահատման համար օգտագործվող ցուցանիշները, որոնցով դատողություն է արվում որևէ երկրի պարտքի բեռի վերաբերյալ։ Կրկին այդ բոլոր ցուցանիշները ներկայացնելուց ձեր թույլտվությամբ ձեռնպահ կմնամ, բայց ամենևին ասվածը չի նշանակում, որ եթե հարցեր լինեն ներկայացված եւ փաստաթղթում զետեղված տվյալների տեղեկատվության հետ կապված, մենք չենք փորձի դրանց առավելագույնս մանրամասն արձագանքել։ Այստեղ ձեր թույլտվությամբ ես կուզենայի կանգ առնել եւ եթե հարցեր կլինեն, կփորձեմ դրանց անդրադառնալ։ Շնորհակալ եմ։